սիրելի, սիրելի ժողովուրդ, սիրելի կապանցիներ, դուք պիտի դառնաք այդ գործիքները, միջոցները, հնարավորությունները, ոչ ոք պիտի պասիվ չմնա, ես չեմ ասում կռվելու վիճելու մասին, ոչ, այլ իր համոզմունքը արտահայտելու մասին, չվախենա ոչ մեկ, վախենալու ոչ մի բան չկա, մենք մեր դատարկ ձեռքերից բացի ուրիշ բան չունենք կորցնելու այս կյանքում, չկա ուրիշ բան, որ կարող ավելի մեծ լինել, եւ հետեւաբար ոչ ոք թող երկմիտ չլինի եւ չվախենա, ոչ կտանքներից վախենա, ոչ ինչ որ բան կորցնելուց վախենա, ոչ կալանքներից վախենա, ոչ ճնշումներից վախենա, սրանք են չարի գործիքները, եւ մենք ում դեմ ենք, ինչի դեմ ենք կռվում, կռվում ենք հենց այս չարիքի գործիքների դեմ, կռվում ենք որպեսզի էլ մեզ նախկինի ներկայի այս թակարդի մեջ չթաղեն, չսպանեն եւ չոչնչացնեն, այլ վաղվանից մեզ համար լինի գալիքի մասին մտածելու առիթ, այսօրվանից լինի վաղվա մասին